Պառակտված ժողովուրդները երբեք չեն կարող ունենալ ուժեղ պետություն։ Նիկոլ Փաշինյանի միակ հաջողությունը, որ նա կատարել է գերազանցիկի պես, մեր ազգի պառակտումն է։ Սկզբում նա բաժանեց մեզ նախկինների ու ներկաների, հետո սևերի ու սպիտակների։ Իսկ հիմա հերթը հասել է մեր ինքնության հենասյան՝ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Իսկ նա շատ լավ գիտակցում է, որ եկեղեցու վրա հարձակվելով նվեր է անում մեր թշնամիներին։ Մինչ նա զբաղված է մեզ պառակտելով, ընտանիքներ քանդելով, մեկը մյուսի նկատմամբ թշնամանք սերմանելով ու եկեղեցու դեմ տարվող կեղծ պայքարով, ժողովրդի մեծ մասը դժվարանում է վճարել իր կոմունալ ծախսերը, աճում է գործազրկությունը և քայքայվում երկրի տնտեսությունը։ Էլ չեմ խոսում երկրի անվտանգության մասին։ Նա սեփական աթոռը պահելու համար զոհասեղանին է դրել հայի ու Հայաստանի պատիվն ու արժանապատվությունը։ Մենք պետք է վերջ տանք այս պառակտմանը։ Մեզ պետք է ուժեղ Հայաստան, որտեղ մենք կրկին կդառնանք մի մեծ ընտանիք։ Ուժեղ Հայաստանն է մեր միասնության, ազգային արժանապատվության երաշխիքը։